Հանրապետության տարածքում ժամանակ առ ժամանակ կլինեն կարճատև տեղումներ, ինչպես նաև ցերեկային ժամերին խորհուրդ է տրվում խուսափել արևի ուլտրամանուշակագույն ճառագայթներից։ Հուլիսի 28-ից 30-ը մարզերի զգալի մասում սպասվում է կարճատև անձրև, ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ։ Հուլիսի 31-ին կանխատեսվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ այն կարող է հասնել մինչև 25 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը կմնա անփոփոխ։ Այժմ ծանոթանանք հուլիսի 28-ին մարզերում սպասվող եղանակին։ Եվ այսպես Շիրակում գիշերը սպասվում է 12-ից 17, ցերեկային ժամերին 26-ից 31 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը դարձյալ 12-ից 17, ցերեկային ժամերին 26-ից 31։ Կոտայքի նախալեռներում գիշերը սպասվում է 20-ից 24, ցերեկային ժամերին 33-ից 35 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 12-ից 17, ցերեկային ժամերին 26-ից 31։ Լոռիում գիշերը կդիտվի 16-ից 21, ցերեկային ժամերին 26-ից 30։ Տավուշում գիշերը սպասվում է 22-ից 25, ցերեկային ժամերին 30-ից 35։ Արագածոտնի լեռներում գիշերը սպասվում է 12-ից 17, ցերեկային ժամերին 26-ից 31։ Արագածոտնի նախալեռներում գիշերը սպասվում է 20-ից 24, ցերեկային ժամերին 33-ից 35 աստիճան տաքություն։ Արարատում գիշերը սպասվում է 22-ից 25, ցերեկային ժամերին 35-ից 37։ Արմավիրում գիշերը նույնպես 22-ից 25, ցերեկային ժամերին 35-ից 37 աստիճան։ Վայոց ձորի լեռներում գիշերը սպասվում է 12-ից 17, ցերեկային ժամերին 26-ից 31։ Վայոց ձորի նախալեռներում գիշերը սպասվում է 22-ից 25, ցերեկային ժամերին 35-ից 37 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը սպասվում է 21-ից 25, ցերեկային ժամերին 35-ից 37։ Սյունիքի նախալեռներում գիշերային ժամերին սպասվում է 13-ից 18, ցերեկային ժամերին 26-ից 30 աստիճան տաքություն։ Արցախի հովտային և նախալեռնային գոտիներում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերը 13-ից 25, ցերեկային ժամերին 26-ից 37 աստիճան տաքություն։ Արևածագը Ստեփանակերտում հուլիսի 28-ին կդիտվի 5:48, մայրամուտը 20:10 րոպեին, ցերեկվա տևողությունը 14 ժամ 22 րոպե։ Մայրաքաղաքում վաղը կգրանցվի առանց տեղումների եղանակ։ Գիշերը 23-ից 25, ցերեկային ժամերին 34-ից 36 աստիճան տաքություն։ Օդի հարաբերական խոնավությունը մոտ 35%։ Արևածագը Երևանում հուլիսի 28-ին կդիտվի 5:56, մայրամուտը 20:20 րոպեին, ցերեկվա տևողությունը 14 ժամ 24 րոպե։ Եղանակը փոխել հնարավոր չէ, բայց կարելի է դրա մասին նախապես տեղեկացված լինել։